Ադրբեջանի և Ուկրաինայի միջև մշակույթի և արվեստի բնագավառում 2016-2020 թվականների համար համագործակցության ծրագիրը ելավելի ակտիվացրեց երկու բարեկամ երկրների միջև կապերն այս ոլորտում։ Այս մասին CBS-ի հեռուստալիքին տված հարցազրույցում հայտնել է Ուկրաինայի մշակույթի փոխնախարար Թամարա Մազուրը, ընդգծելով, որ համատեղ ծրագրերի իրականացումը լավ ավանդույթ է դարձել երկու երկրների համար։ Մեզ համար շատ հարմար է աշխատել Ադրբեջանի հետ, որովհետև այսօր Ադրբեջանը հանդիսանում է համաշխարհային ժառանգության կոմիտեի անդամ։ Մենք լավ ենք հասկանում, որ շատ հարցեր կարող են լուծել միայն կոմիտեի անդամները։ Ամեն անգամ, երբ դիմում ենք մեր ադրբեջանցի գործընկերներին, նրանք մեզ օգնում են լուծել անհրաժեշտ հարցերը։ Թամարա Մազուրը նշել է, որ համաշխարհային ժառանգության պահպանման ոլորտում Ադրբեջանի փորձը օրինակ է ծառայում մյուս երկրների համար։ Մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը հարուստ փորձ ունի, որը կարող է օգտակար լինել այդ թվում նաև Ուկրաինայի համար։ Բաքու քաղաքը շատ դուր եկավ ինձ, մասնավորապես պատմամշակութային ժառանգության պահպանման առումով։ Շատ հետաքրիր է տեսնել ժամանակակից ճարտարապետության հնագույն պատմական քաղաքի հետ ներդաշնակությունը։ Հուսով եմ, որ ես կայցելեմ քաղաքի տեսարժան վայրեր։ Ուկրաինայի մշակույթի փոխնախարարը ընդգծել է, որ Ադրբեջանն ու Ուկրաինան լավ օրինակ են ծառայում արդյունավետ համագործակցության համար։ Երկրները մտադիր են հետագայում ևս խորացնել մշակույթի ոլորտում կապերը։